տեսնում եք մեր եղանակը ինչ լավն է։ Նորից հասա նրան ծառին։ Ինչքան շատ է բռնել։ Ու հետո այս ամպիտան սկյուռիկները ոնց են ուտում։ Մի հատ նուր չի մնում վրան։ Երևի սա որ բակում լիներ, տեսնում եք չէ որտեղ է, հենց անմիջապես փողոցի վրա։ Սա որ բակում լիներ, կարողա մի երկու հատ կարողանայի փրկեի։ Գնում եմ Դավիթիկին վերցնելու։ Այս մասը միացուցիչ տամ, նայեք ինքան հետաքրքիր է հավաքած։ Տեսնում եք ամբողջը քարերով են հավաքել։ Ամեն անգամ անցնում եմ, ուշադրությունս գրավում է, բայց ես չեմ ցույց տալիս։ Իդեպ քայլելն է լավրան դժվար։ Դավիթիկը երբեմն քայլում է ու սղում է։ Մեզ մոտ ամեն անգամ որ ինչ-որ մի տեղ եմ գնում, չէ՞, քայլելով, եթե նայելով ուշադիր գնամ, միշտ մի հետաքրքիր բան կտեսնեմ։ Դավիթիկի դպրոցի միջադեպի մասին չեմ պատմել, ես այդ հանգիստ գնամ տուն, նստեմ, կպատմեմ։ Միաց սա էլ նայեք ժողովուրդ, ինչ ափսոս է, հասնում է, հետո թափվում է, կամ փչանում է, ոչ մեկ չի հավաքում, գրեթե ուտ է։ Հիմնականում փողոցի բերքը չեն հավաքում, թուզել եմ տեսել, ափսոս է, թափվում է։ Դասերից հետո երեխեքը հավաքում են այստեղ, այս կանաչապատ տարածքում սկսում են խաղալ։ Հասանք տուն։ Քայլելով եկանք, շատ լավ եղանակ էր։ Սա մեր սեքյուրիթի աթոռն է։ Ամեն օր այստեղ է նստում գիշերները, իհարկե շենքով էլ ման գալիս։ Դավիթիկը սովաշ չի, ես էլ ուզում էի ձեզ հետ սուրճ խմել, բայց շատ քիչ բորշ գտեմ, նոր հետո սուրճ կխմեմ։ Բորշս եկավ, պատրաստա, Դավիթիկը չի ուտելու, քնում է։ Անկեղծ ասած ես էլ սովաշ չեմ, բայց գիտեք ինչի եմ ուզում ուտեմ, որովհետև սա եմ ուզում օգտագործել, սա էլ միայն ինչ-որ բանի վրա պիտի լցնեմ, նոր ուտեմ, ուրիշ ձև հնարավոր չի, սա չգիտեմ ոնց է հայերեն, բայց կոչվում է դրաժվի խլոպյա, հագեցված է տարբեր վիտամիններով, հիմնականում Բ վիտամինով։ Մասա կլցնեմ, ձեզ են ցույց տամ ինչ է։ Տեսնում եք, փոշի է, միաց այս են լցնեմ նաև, չթափվի։ Սա հիմա կլցնեմ բորշի մեջ, այլ տարբերակով չգիտեմ ոնց ուտել։ Շատ հեշտ է ուտվում, հատուկ համ չունի, մի փոքր մածուն կլցնեմ վրա։ Տեսնում եք, մասակը խառնեմ, արդեն խառնել էի դրոժը, վիտամիններով լի սնունդ եմ ուտելու, կարևորը շատ համեղ է։ Ոնց Դավիթիկը չի ուտում այս բորշը, ինչքան բորշը հնանում է, այդքան համեղանում է, չէ։ Սա երրորդ օրվա բորշը ու պատկերացնում եք ինչ համեղա։ Բորշը կերա, ախորժակը ուտելուց է, չէ, գալիս, չէ, ախորժակը ուտելուց է բացվում, սառնանը բացեցի, նայեք ինչ սև հաց ունեմ, շատ համեղա, մի կտոր արժի ուտել։ Միայն հացը ժողովուրդ, շատ համեղ է, շատ, հենց այսպես կարելի է ուտել։ Գիտեք ինչ ունեմ սառնարանում, երկու մեծ փունջ սպանախ ունեմ, երկու առաջ էի վերցրել, իբր սալատ սարքեմ արագացված, այդպես էլ մնացել է, մինչև այսօր արագացված անում եմ, շատ լավ մնացել են, հիմա ջրի մեջ կդնեմ, կլվացվի, կտրատեմ, կդնեմ խաշվի։
սա սեղմած վիճակում անգամ այսպես, ու հնարավոր է շատ լինի չհասցնենք ուտել, մտածում եմ մի հատված սոխարածով տապակեմ և լավաշով փաթաթեմ, բլինչիկի նման, շատ լավ կլինի, այդպես էլ կանեմ։ Սա այստեղ կդնենք, սա էլ այստեղ։ Հիմա սխտորի փոշին կավելացնեմ, էլ ինչ, աղ, սեղպղպեղ, էլ չեմ մտածում, ինչ կարելի է, մի բանում ձեր կողմից ասեք ավելացնեմ, ես ձեր սխտորն եմ ավելացնում, բայս աղերը ահավոր աղի են, ահավոր, շատ զուշ պիտի օգտագործեք, և մի փոքր սեղպղպեղ, սա է ես առհասարակ տծու ուտող չեմ, բայց համուսինը հակառակ իմ պատկերն է, ահավոր տծու է սիրում, մի փոքր կարագ կարելի է դնել համի համար ու վերջ, այսքան, շատ է, պակասացնեմ, դե լավ համուսինը սա ուտելու, ամեն դեպքում մի հատ համը տեսնենք, չէ կարող անալի է, ինքը շատ էի վերցել, մի տեսնել ենք ավ ձերքից մեջ, ինչ համը դա, մի քիչ անալի է, եթե լավաշով չպատատեի, շատ լավ կլիներ, բայց որ պիտի լավաշով պատատեմ, արժի մի քիչ աղի անել, որ սրովրա պոնի շատ համով կլինի, գիտեք, ժողով, սպասեք մի քիչ ծորկ եմ, ձեզ հետ ինչ ասես, հորինում եմ, տեսնում եք, չի երևում, ասացրից գիտեմ, այս պանիրը շատ չոր պանիր է, որ դժվար է քերվում, ինչ կերել եմ, հեսա կմարս եմ, նորից ուտելու ժամա լինելու, չև նախորդ կերած է հավաքում տեղավորում լվանում են, գալիսա երկրորդ ուտելու ժամա, հատրոսնեմ, համուսնյակը սկզարում են է, ասին լուսնյակ այսին չեր ես հորինել, տեսնում եք ինձ ոնց եք ոգևորում, մտքերը ձեզ հետ են գալիս, բայց միատ համը տեսնենք էլի նախքան ամուսնուս հյուրասիրելը, ռեստորաններում նման բաներ շատ հաճախ եմ կերել, սպանախով, պանիրով, ինչ-որ բաներ շատ համեղ այաղել, այստեղ չի գիտեմ, մասակը փորձեմ, այ հիմա շատ հոմովով, մասակը պատատենք լավաշով, բլինչիկի նման, լավաշի կտորներով, բայց դժվարդը ես հիմա ուտեմ, ամուսնեքը սկզա, հետո կտապակեր միասին ուտում։ Պատկերացնում եմ ինչ համեղա լինելու, որ տապակեմ։ Հիմա անցնում ենք աղցանին։ Սովորաբար ես քամած մատունով եմ պատրաստում, բայց քանի որ չունեմ տանը, ասեմ, որ այստեղի մատունները շատ պինդ են, ոնց որ քամած մատուն լինեմ հիմացույց տամ։ Շատ տարբերություն չկա քամած, թե չէ դուք նայում եք, սա մատունն այստեղի, ոնց որ քամած մատուն լինի, այդքան պինդ է։ Հիմա այս մատունով կպատրաստեմ, սող, սխտոր, անպայման։ Ու մածունը, մեծ աման եմ վերցել, որ հեշտ խառնեմ, ու
Iar hamă testăm, iete ahă ternă, ulemă verci. Sărtori cicea. Nici ce le-a apare mie. Ai hima șat leavnă. Nu-mi niște. Cova nu ți-a să urăm, că mi-a n-am zis. Մեր շենքում ինչպես միշտ աշխատանքները կան ու կան։ Հիմա ինչ են անում։ Տեսակ չէ դրսում ինչ էին անում։ Միշտ մեր շենքում մի բան կա անելու։ Ամբողջ շենքը լուսավորության մեջ է, այլ լույսեր են տեղադրում։ Պետք չի, իրար շատ լավ տեսնում ենք արդեն։ Ենում պետք չի, իրենց էլ ենք տեսնում։ Լավ, հիմա սուրճ դնեմ, թե չէ որ իրենց սպասենք, համ եղանակը կսարի, դրսում նստել չի լինի, այսպես։ Հա, մեզ մոտ սարել է եղանակը, կարելի ասել։ Կամ պիտի ժակետ, կամ բարակ, որ ուցե մի կուրտկա, դե այդ բարակ կուրտկան ուրիշների համար, ինձ համար հաստ մի բան։ Ես գիտեք, մրցկան եմ։ Լավ, կոֆե դնեմ, գնանք դրսում նստենք մի քիչ։ Բարո՜ղ չենք նստել միասին։ Ասել եմ չէ, որ այստեղի սուրճերը էլ կատեգորիկ խմել չեմ կարողանում։ Միայն գիտեք, սա, լուսնեք ինչ է ցույց տալիս, սա կամ փարիզյան 5, գնացի փարիզյան 5 չունեին, ստիպված սա վերցրեցի, բայց սա էլ եմ շատ սիրում, միջև փարիզյանը սա եմ շատ խմել, հետո փարիզյան 5-ը, բայց ոչ 3-ը, ոչ 10-ը, 3-ը մի անգամ վերցրեցի, չհասկացա ինչ է, իսկ 5 նուսա շատ լավն են։ Դե չի ասեմ սերը ոնց է լինում, հազար անգամ տեսել եք, չէ, չեմ ասի։ Բայց մի բան կա, որ դրանից հրաժարվել չեմ կարողանում, ասեք ինչն է, այս, խնդրում եմ վատ բաներ չասեք, այս փոքրիկ տանջված ջազվայից, որովհետև միայն այս ջազվայով է լինում սերով սուրճ։ Շատ տարբեր ջազվաներ ունեմ, բայց ինչքան փորձում եմ այդ ջազվաներով դնել սերով սենց գեղեցիկ սուրճ, չի ստացվում, միայն այս սրանով է լինում, ու այս տանջված ջազվայից չեմ ուզում հրաժարվել, մի գուցե նորը վերցնեմ, բայց դեռ սրանով եմ սուրճ դնել, ջուրը գցնենք։ Անշնորհքի պես գնում եմ ինքսին սուրճ դնեմ, մի հատ չեմ հարցնում, կարող ա խմեք։ Հոտը, դա գույնը, այստեղի սուրճերը հիմնականում կոլումբիա են վերցնում, հյուրերից համար է միայն դնում։ Սկսել եմ արդեն քիչ սուրճ խմել, հիմնականում մեկ կամ երկու հատ եմ խմում, առավոտյան պարտադիր մեկը խմում եմ, դա վայելքը, վայելում եմ, երկրորդը փախված տրամադրությունից։ Լավ, լուսնյակ, ագահի պես շատ մի դեցրու, թե չէ կթափվի։ Ուրեմն սա նայեք, շատ համեղա, շատ, ինչ ասեմ, վաֆլի, շոկոլադ, բայց շատ համեղա, մեկ, և սա էլ, սա ասեմ, որ անցյալ տարի էի մեկ էլ գնել, երևի թե սեզոնայինը, ու դրանից հետո չէի գտնում, սա միայն տարգետում կա։ Արդեն հովա ամեն տեղ, կարելի է նստել հանգիստ, սուրճ խմել։ Հիմա սուրճ վայելենք, ու վաֆլին ասում էի, չէ՞ ցույց տամ։ Մի հատ առաջին սերը խմենք, եթե իմ ձայն այս բոլորի ձայների մեջ կզգա, կլսեք, կտարբերեք շատ լավը, փորձում եմ ականջակալով խոսել ձեզ հետ, որ ձայնից լավ լսեք։ Հա, չմոռանամ հիմա պատմեմ, թե չէ հետո կմոռանամ ինչ էի ուզում ասել։ Ուրեմն մի քանի օր առաջ գնում եմ դպրոց Դավիթին վերցնելու,
ու նկատում եմ երկու ոստիկանական մեքենաներ են այնտեղ կանգնած, բայց նշանակություն չտվեցի, դե որովհետեւ երբեմն նկատում են։ Երեխային վերցնելուց հետո այսօր որտեղ խաղում են երեխաները, սկսեցին նորից խաղալ, եւ այդ ընթացքում մեր տանոթ ծնողներից մեկը դուրս է գալիս լացակումած դպրոցից, զարմացած հետաքրքրվեցի ինչ ա եղել, պարզվեց, որ երեխային վերցնելու համար կես ժամ շուտ է այդ օրը եկել։ Մեքենան կանել անմիջապես դարպասների մոտ, որտեղից որ երեխաներին բարձրախոսով կանչում են, որ ծնողները վերցնեն։ Այդ ընթացքում ստեղ մեքենա մոտեցել, մեջից իջել են 3 երիտասարդներ, այս պահին ազգությունը չեմ ուզում շեշտել, և ատրճանակի ազդեցության տակ ստիպել են, որ մեքենայից իջնի, ինքն էլ մեքենան գողացել են։ Նա անգամ չի պատկերացրել, մտածել է ծնողներից են իրեն մոտենում։ Պատկերացնեք ինչա կատարվում անմիջապես դպրոցի քթի տակ, որտեղից երեխաները դուրս են գալիս, ներս են գնում, իրոք չգիտեինք ինչ անել, տանես երեխայի դպրոց, չտանես դպրոց, նույն հաջողությամբ որևիցե մեկը, եթե նպատակային ուզենա մտնել ներս, դուք չեք պատկերացնում ինչ հանգիստ կարող են մտնել։ Զանգը տալիս ենք, դուռը բացվում է, մտնում ենք ներս, ոչ ոք ոչ հարցնում է, հա, սկզբնակ մասում սենյակա ընդունարանն է, որտեղ կարող են հարցնել ինչ հարցերով եք եկել, բայց եթե ես որևիցե մի հարցով չեմ եկել, այլ պարզապես այլ նպատակով, ոչ ոստիկանություն կա, ոչ security կա, ոչ մի խոչընդոտ հանգամանք չկա, որ կարողանա կանգնեցնել կամ չթողնել, այսպիսի ապահով ձեռքերում են մեր երեխաները։ Ու գիտեք ամենաշատի ինձ ինչն է ապշեցնում, որ այստեղ յուրաքանչյուր մեծ մթերային, տնտեսական, յուրաքանչյուր խանութ, որ գնում ես, ամեն տեղ կանգնած են զինված security-ներ, ովքեր ապահովում են անվտանգությունը։ Ուրեմն մեր երեխաները այդ ապրանքների չափ չկան, որ դպրոցներում գոնե 2 հոգի լինեն, որ ապահովեն մեր երեխաների անվտանգությունը։ Եթե չունեն ֆինանսավորում, ծնողներին ասեն, որ ձեր իսկ երեխաների ապահովության համար եկեք չնչին, բոլորը եթե չնչին գումար հավաքեն, կարծում եմ կարելի 1 կամ 2 հոգի այդտեղ վարձել, որ մշտական իմանաս երեխա ապահովության մեջ է։ Մեր շենքում, ես ձեզ ցույց տվեցի, չէ՞, որ ամեն գիշեր ժամը երևի 9-ից security-ն նստում է, զինված security-ները։ Ես կարծում եմ, որ դա լուրջ խնդիր չի, կարելի է ստեղծել, կարելի է ապահովել։ Չգիտեմ ինչա լինելու, բայց տրյալ պահին անվտանգությունը այստեղ 0 կարգում է։ Գողության մասին եմ չխոսեմ։ Մնում է միայն հուսամ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ինչ անենք, մենք պիտի մեզ հուսադրենք։ Այնո արդնացել։ Ոյ օրիկոս, ճան, մամուիլոս։ Գնամ Դավիթիկիս միատ, տեսնեմ ինչ ա ուզում։ Դավի, բռնի։ Սա և ձեզ, և Դավիթիկին։